Հակառակն ենք ընկել։ Ով որ գալի նստում է այդ աթոռին, ժամանակը գալիս է, չի ուզում այդ աթոռից գնա։ Քանի որ ինքն էլ են ինչքան մնում է, խրվում է իր աթոռի մեջ, բաներ է թողում, սենց ասեմ արդեն, եւ բազմանում է, դրա հանելը շատ բարդ է լինելու։ Ինչ անենք, սպասենք ձմեռը, որ հասկանաք, որ սառելու եք։ Պետք է փոխվի, երկիրը փոխվելու համար պետք է երկրի ղեկավարը փոխվի։ Ուրիշ տարբերակ չկա։ 8 տարի ինչ լավ եղել է, այդ որ գնացել են մի 30% իրան ձեն են տվել, դրանից ավել չի լինելու։ Ասֆալտ ա փռել մի երկու տեղ, ոգևորվել են։ Բայց մենք շուկա ենք կորցնում։ Մենք Ռուսաստանի շուկան ենք կորցնում։ Դուք չեք հասկանում։ Շուկա կորցնելը ինչ է։ Դա ոչ թե մենակ այն ա, որ ձեր ապրանքը չեք կարող բերեք այս սահման։ Կգա ժամանակ, երբ որ սահմանը կարող է բացեն, բայց ձեր ապրանքը միևնույն է շուկայում չկարանաք վաճառել։ Օրինակը, մեկը թելեք, գնացեք, ձեր պամիդորը վերցրեք, գնացեք Կոմիտասի շուկա, ասեք, եկել եմ իմ պամիդորը ծախեմ։ Ձեզ կթողեն։ Պետությունը օրենք թողում է։ Ձեզ կթողեն։ Կասկածում եմ։ Չեմ ուզում ասեմ խի։ Նույնը երկրի շուկայում։ Շուկան կորցրիք, որը 300 տարի մերն ա եղել։ Տեսեք ինչ եմ ասում։ 300 տարի մի հատ անգրագետ թափթփուկ եկել ա, մենք շուկա ենք կորցնում։ 300 տարվա շուկա։ Ասում եք, «Եթակ Եվրոպայում ծաղիկ կծախենք»։ Ժորժ ջան, ինձանից գործողություններ են ուզում։ Ես կարդում եմ այդ կոմենտները, ասում են՝ «Գործեք, գործեք, պարոն գեներալ»։ Պատրաստ եմ գործոյում։ Բայց դրա համար ինձ ձեր ստորագրություններն ա պետք։ Մեր կուսակցության անդամները հիմա Օպերայի մոտ ստորագրություն են հավաքում այս ընտրությունները անվավեր ճանաչելու համար։ Ինձ դա պետք է որպես հիմք, որ ես համոզված եմ, որ դուք խափնված եք, որ դուք հասկացել եք, որ դուք խափնված եք։ Հակառակ դեպքում ինչ, հիմա եթե ամեն քաղաքացի մտածի իր ղեկավարը սխալ է ու պրոստը գնա մի բան անի, չնայած ես մասնագետ եմ, ես ինչ որ մտածում եմ, այդպես էլ լինում է ու լինելու է։ Ես էլ ասում եմ, գնում ենք կործանման։ Մեր չորս հարևանները արդեն մեր երկիրը նստած քարտեզի վրա կտրտում են տորտի նման, ու մենք այնտեղ չկանք։ Ու այդ տորտի ղեկավարը գերպետություններն են։ Կտրտելու ղեկավարի նկատի ունեմ։ Լսեք ինձ, գնացեք ստորագրեք, որ ես կարողանամ անցնեմ գործողությունների ու ասեմ ձեզ ոչ թավշյա գործողությունների։ Շնորհակալություն։